Սիրելի հայրենակիցներ, ապրում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի 2020 թվականի վերջին օրերը։ 2020 թվականը մեր ժողովրդի կյանքում հատկանշվեց համավարակի պատերազմական շրջանի, հետպատերազմական շրջանի հաղթահարմամբ։ Բազմաթիվ մտահոգություններ ու խնդիրներ են այսօր ծառացած մեր ժողովրդի կյանքում։ Այս մտահոգություններն ու խնդիրները անհավատ կամ թերահավատ մարդկանց կարող են հասցնել մինչև հուսահատության։ Իսկ այն մարդկանց, ովքեր իրենց սրտում փայփայում են հավատքի սերմը, կարող է պատճառ դառնալ հավատքի աճի, զորության և վերածննդի։ Հոգևոր վերածննդի ակնկալիքով, երբ որ թերթում ենք Սուրբ Գիրքը, Աստված մեր հույզերին ու հարցերին ի պատասխան պատասխանում է Նինվե քաղաքի օրինակով։ Այս քաղաքի բնակիչների մեղքերի պատճառով Աստված որոշել էր կործանել այդ քաղաքը և ասել, որ 3 օրից պիտի կործանեմ։ Բայց այդ քաղաքի ժողովուրդը լինելով նույնիսկ հեթանոս, ոչ թե հուսահատվեց, այլ իր ականջը դարձրեց Աստծո խոսքին, և Աստծո խոսքը բերողը եղավ Աստծո մարդը, Հովնան Մարգարեն, որ նրանց ապաշխարության և պահեցողության կոչ արեց։ Եվ այդ քաղաքի բնակիչները մեծ և փոքր, քուրցական, ծունկի եկան Աստծո առաջ և ապաշխարեցին։ Եվ նույնիսկ թագավորը անմասն չմնաց իր ժողովրդից։ Եվ ազգովի ապաշխարությունը և դարձը և ուխտի նորոգումը Աստծո առաջ պատճառ եղավ Աստծո ողորմության և շնորհի, որ Աստված չկործանեց այդ քաղաքը։ Պատմության մեջ այս քաղաքը մտավ որպես ապաշխարության ոտքի կանգնած քաղաք։ Ահավասիկ մտնում ենք 2021 թվականը։ 2021 թվականը մեր առջև բացվում է մեր Տեր Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդով։ Եվ Սուրբ Ծննդյան տոնը տոնվում է մեկ շաբաթյա նախընթաց պահքով։ Եթե մենք էլ ականջալու լինենք Աստծո խոսքին և ազգովի մտնենք ապաշխարության շրջան, անդրադառնանք յուրաքանչյուրս մեր սխալին, մեր մեղքին, վստահ պիտի լինենք, որ Աստծո ողորմությունը ևս պիտի իջնի մեր վրա։ Սուրբ Գիրքը մեզ պատմում է նախահայրերի օրինակների մասին, որոնք հաճելի եղան Աստծուն։ Նոյը հաճելի եղավ Աստծուն, որովհետև պահք պահեց և փրկվեց ջրհեղեղից։ Դանիելը հաճելի եղավ Աստծուն, որովհետև պահք պահեց և փրկվեց գերությունից։ Մովսեսը և իր ժողովուրդը պահք պահեցին և արժանացան ավետյաց երկրին։ Այս օրինակները մեզ համար ոգևորիչ պիտի լինեն, որովհետև պահքը այնքան հին է, որքան մարդկությունը։ Փորձենք պահքից հոգևոր վերածննդի ուղի պատրաստել մեզ համար։ Տարեմութին ընդառաջ մեր հայացքն ուղղում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի ծննդյան Սուրբ Մսուրը։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս, որ ծնվեց և աշխարհ եկավ, չընտրեց մեծամեծ քաղաքները, այլ ընտրեց խոնարհ Բեթլեհեմը։ Երբ որ մեր Տերը պետք է լույս աշխարհ գար, ծնվեց ամենահամեստ կույսից, Սուրբ Կույս Մարիամից։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս երևաց ոչ թե նշանավոր մարդկանց, այլ երևաց ամենախոնար անձանց, հովիվներին, և սրանով Տերը ցույց տվեց, որ ինքը հակառակ է հպարտներին, ինքը շնոր է տալիս խոնարհներին, ովքեր պահքով, աղոթքով Աստուն են ապավինում։ Սուրբ Ծննդյան նախորդող մեկ շաբաթյա պահքը, որը սկսվում է դեկտեմբեր 30-ից, օգտագործենք մեր հոգևոր վերածննդի համար։ Եվ ինչպես Հովհան Մանդակունին է ասում, պահքը ոչ միայն սրբացնում է մարդու անձը, մարդուն հետ պահում պղծություններից և մեղքերից, այլ Աստուն է բնակեցնում մեր մեջ։ Աղոթքով և պահքով Աստուն բնակեցնենք մեր մեջ, որպեսի Աստված օգնի մեր իղձերը, մեր նպատակները, որպեսի Աստծով կարողանանք հասնենք այն նվիրական նպատակներին, որ ազգովի ունենք, որպեսի կարողանանք շեն պահենք մեր երկիրը, որպեսի կարողանանք լուսավոր պահենք մեր հայրենիքի ապագան։ Թող Տերը օրհնի հայրենի մեր երկիրը, թող Տերը օրհնի մեր Սուրբ Եկեղեցին, թող Տերը օրհնի յուրաքանչյուր հայ հավատացյալին, իր ընտանիքում, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։